Վաշինգտոնի նահանգապետի օգնականին Գյումրի է բերել Կումարի պատմամշակութային արգելոց թանգարանը։ Լիզա Հարպերը լուսանկարել է բացառիկ արժեք ներկայացնող ճարտարապետական շինությունները։ Մտադիր է դրանք ցուցադրել Վաշինգտոնում ու վստահ է, որ կկարողանա տարբեր ծրագրերի միջոցով գումարներ ուղղել շենքերի նորոգմանը, ներգրավելով ոչ միայն պետական, այլ նաև մասնավոր սեկտորին։ Գյումրու քաղաքապետի հետ հանդիպման ընթացքում Լիզա Հարպերը նշել է, որ գիտակցում է, թե գյումրեցիներն ինչ են զգում կիսականդ շենքերին նայելիս, քանի որ Վաշինգտոնում ևս հաճախ են երկրաշարժեր գրանցվում։ Վաշինգտոնի նահանգապետի օգնականի խոսքով կառավարության անդամներից բաղկացած պատվիրակությունը սեպտեմբերին Գյումրի կժամանի մասնակցելու Գյումրու օրվա տոնակատարություններին։ Լիզա Հարպերը հանդիպման ավարտին հավելել է. Գյումրու պատմությունն իր հետ ԱՄՆ կտանի։ Գյումրու մասին Հայաստան գալուց առաջ եմ իմացել։ Գումարի արգելոց թանգարանի պատմական կառույցները շատ հավանեցի։ Վերակառուցումը մեծ գումարների հետ է կապված, բայց կարծում եմ, իրատեսական է, Վաշինգտոնում կան մարդիկ, ովքեր անհանգստանում են և պատրաստ են ֆինանսական աջակցություն ցուցաբերել։